Հոկտեմբերի 22-ին ժամը 13:00-ի հատվածում Գյումրու Խանջյան 29 փողոցում ավտովթար է տեղի ունեցել։ Փախվել են 3 մեքենա ԳԱԶ, 24 մակնիշի մարդատար, Mitsubishi Grandis մարդատար և Ford Transit բեռնատար մակնիշի մեքենաները։ Ավտովթարի հետևանքով տեղում մահացել է 1941 թվականին ծնված ԱՄ-ն, իսկ ԳԱԶ 24 մակնիշի մարդատար մեքենայի վարորդին տեղափոխել են Գյումրու բժշկական կենտրոն։ Բժշկական կենտրոնի փոխտնօրեն Արմեն Խաչատրյան նորագիծ լրատվականին հայտնեց, որ վերջինս անցել է ամբուլ հետազոտություն և դուրս գրվել։ Մյուս երկու մեքենաների վարորդները հրաժարվել են բժշկական օգնությունից։ Դեպքի վայրում աշխատում են ճանապարհատրանսպորտային ոստիկանության աշխատակիցները, ինչպես նաև Շիրակի մազային փրկարարական վարչության Գյումրու թիվ 48 ՀՇՉ փրկարարական ջոկատի աշխատակիցները։ Կատարվում է նախաքննություն դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Զանգը ստացվել է 12:59-ին, 13:00-ին մեկնում է եղել մեր ՀՇՉ փրկարարական ջոկատից, երկու րոպեում մեքենան տեղի հասել 13:02-ին։ Հետևանքները վերացվել են, նպաստող հետևանքները, որպեսզի հրդեհ չլինի, այնուհետև կատարվել են կտրման աշխատանքներ փրկարարական կույքի միջոցով, որպեսզի կարողանանք զոհվածի դին դուրս բերենք ԳԱԶ 24 մեքենայից։